սրտ խառնոց, կարծում եմ ամենա տհաճ եւ անտանելի երևույթներից մեկը, որ կարող է մարդուն անընդհատ անհանգստացնել, եւ մանավանդ այս ամենը երբ լինում է շարունակական ու անընդհատ, արդեն կյանքի որակն իսկապես տուժում է։ Ինչի մասին են խոսում սրտ խառնոցը եւ առհասարակ մարսողական խնդիրները, հենց այս մասին խոսելու ենք Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանի հետ։ Սրտ խառնոցներն իսկապես տհաճ երևույթներ են, ինչ եք առաջարկում դուք սրանց, ասես ասած, ամբողջական լուծման համար։ Իրականում սրտ խառնոցները կարող են տարբեր պատճառներով առաջանալ եւ էպիզոդիկ, այսինքն երբ որ թունավորվել են կամ մրսածություն է եւ երեխաների մոտ եւ մեծահասակների, այս դեպքերում գոնե հասկանում ես, որ պատճառը սուր ինչ-որ ինֆեկցիա է կամ սննդային թունավորում։ Բայց կան քրոնիկ ձևերը, երբ կապում են եւ մարսողական տրակտի խնդիրների հետ, օրինակ պարազիտար, մակաբուծային ախտահարումներն են դրան բնորոշ, ստամոքս աղիքային տարբեր բորբոքային պրոցեսների հետևանքով եւս հնարավոր է առաջանալ։ Բայց կան նաեւ այսպես կոչված սպազմային նյարդային սրտխառնոցներ, որոնք առաջանում են պարանոցային օստեոխոնդրոզի, միգրենների ժամանակ, խապտույտների, օթերում գտնվելու շշմածության հետ մեկտեղ, այսօր շատ-շատ տարածված են։ Բայց շատ դեպքերում դրանք նաև փող կապակցված են։ Օրինակ, անեմիաների ժամանակ, երբ որ գլխապտույտներ են լինում եւս հնարավոր է սրտխառնոց, եւ այստեղ շատ հետաքրքիր, որ կարող է հիմքում լինել օրինակ պարազիտների կողմից մեր օրգանիզմից վերցվող վիտամինների, երկաթի, β2-ի դիֆիցիտը, քանի որ նրանք եւս ստեղծում են սրտխառնոցային եւ ընդհանուր թուլության զգացողություններ։ Իհարկե փոքրիկների մոտ ավելի հաճախ, երբ որ սրտխառնոցները միանգամից մտածում են, որ կարող է լինել ճիճվային հարուցիչների առկայություն, գոնե ուշադրություն են դարձնում այս ասպեկտին ուսումնասիրում, եթե սուր սխունների է վերածվում, երբ որը կարող է լինել նոպայաձև, միգրենատիպ գլխացավերի ժամանակ, սա արդեն միգրենատիպ սրտխառնոցներն են, եւ պարտադիր նևրոլոգն է նայում, նևրոպաթոլոգն է նայում եւ նշանակում համապատասխան վերականգնող ծրագիր, բայց շատ հաճախ քրոնիկները, թույլ թվացող սրտխառնոցները, երբ չկան սուր սխուններ, այլ երբեմն էպիզոդիկ, ու թվում է, թե բուժումներ են անցել, կարգավորել են, բայց միևնույն է, այդ զգացողությունը պահպանվում է, կարող է կապված լինել նաև, ինչպես նշեցի, ֆսիխոգեն ֆակտորի հետ։ Շատ հաճախ թվում է, թե այս իրավիճակը, կյանքի այս սիտուացիան չես կարողանում մարսել, այլ մարսողական շատ խնդիրներ, հենց նույն գաստրիտները եւ այլը, ըստ ֆսիխոսոմատիկայի օրենքների, դա ասեմ, որ գիտություն է, մարմնական խնդիրները կապում են հոգեբանական վիճակների հետ, եւ շատ հաճախ մնում է նաեւ այս ֆակտորը, որը պետք է հատուկ ուշադրությամբ ուսումնասիրել։ Ըստ ֆիզիոլոգիական շեղումների մենք այսօր շատ հաճախ տեսնում ենք բնականում տոքսիկացիոն բարձր ֆոն լորձաթաղանթների վրա, դա մարսողական տրակտում, դա տարբեր դեղորայքային բուժումներից հետո, հատկապես այսօր վիրուսներից հետո երեխաների մոտ անընդհատ մշտական կարող է այդ ֆոնը պահպանվել։ Երբ անգամ ճիճված հափություններ են իրականացնում, գալիս են, տեսնում ես թունավորում այնքան բարձր է մնացել, լեղու կծկման խնդիրներ են առաջանում, մնում է օրգանիզմի մաքրման բավականին լուրջ պրոցեսներ, եւ սրտխառնոցներին հատուկ ուշադրություն է պետք դարձնել։ Մենք մեր endoscreen թեստավորման շրջանակներում հասկանում ենք այդ ֆիզիոլոգիական կապերը։ Իրականում դրանք նյարդային բնույթի են, թե իրոք նյութափոխանակության խանգարման կամ սնուցման անբավարարության տարբեր միկրոէլեմենտների, ինչպես նաև մնացորդային տարբեր հարուցիչների արտադրած արգասիքները կարող են գրգռել, եւ ի պատասխան մեր օրգանիզմը բնականաբար կամ փսկման կամ սրտխառնոցի ինչ-որ ազդակ է մեզ տալու։ Ամեն դեպքում սրտխառնոցները այսօր բավականին շատ հանդիպող խնդիր են, հատկապես ամռանը, թունավորումները մրգերից, բանջարեղենից, պահպաղակներից եւ այլ երեխաների մոտ էլ է շատ-շատ սրվում, քանի որ կատնամթերքը միշտ սնուցում է պարազիտին, իսկ օրինակ միրգը, ելա, կարմիր, կանաչ, բանջարեղեն, դրանք բոլորը ոչնչացնող ազդեցություն ունեն ցիտրուսները պարազիտների վրա, պարազիտ ասվածը մակաբուծային մեծ խմբերն են, դրանք ոչ միայն ճիճվային հարուցիչներ են, այլև այսօր շատ բազմաթիվ սնկային, միաբջջային բակտերիալ ֆոնն է, որը ագրեսիվանում է այս շրջանում, լյամբլյոզի ժամանակ է շատ-շատ սրվում սխումների եւ սրտխառնոցների ազդակները, քանի որ լյամբլյան միաբջիջ է ջրից անցնող, այսօր ջրամբարներից, ծովից եկողները գրեթե միշտ ունենում են նման թունավորումների խնդիր, մի փոքր էլ չարաշահում են ճարպոտը, ձմերուկը, չգիտեմ, ասում են, ես թունավորվեցի, մյուսը ասում է, ալկոհոլից թունավորվեցի,
Իրոք կա այդ խնդիրը, որովհետև ուշադրություն պետք է դարձնել լյարդի ստամոքս մարսողական տրակտի տոքսիկացիոն վիճակին։ Երբ որ նշանակում են մաքրումներ, պարտադիր է, այ չինացիները միշտ ասում են տարին 2 անգամ 6 ամսյա մաքրող կուրս։ Ինչ է դա նշանակում։ Տարին 12 ամիս պիտի մաքրվենք։ 12 ամիս պիտի մաքրվել։ Իրականում նրանք այդքան հաճախականությամբ էլ ընդունում են տարբեր բուսական սորբենտներ, մաքրողներ, վիտամինային հավաքներ սննդային հավելումների ձևով, սննդակարգի մեջ, ինչու որովհետև համարում են, որ մեր օրինակ ներքին օրգանների բջիջները հինը որ փոխակերպի նորի, այսինքն մահանում է եւ նորն է ստեղծվում։ Դա տևում է ներքին օրգաններում 4-ից 6 ամիս։ Իսկ մեր արքի պատի լորձաթաղանթի հիվանդ բջիջը, որպեսզի քայքայվի հեռանա եւ դրա տեղը առողջ եղա, 4 ամիս է պետք։ Իսկ մենք այդքան համբերություն չունենք ուժվելու, բնականաբար բուժում բառը մեզ վախեցնում է, որ ես հիվանդ չեմ անդադար դեղեր խմեմ։ Իրականում սորբենտները, դրանք մաքրող, քաշող տոքսինները հեռացնող բնական միջոցներ են, պետք է միշտ օգտագործել սննդում, հատկապես այս թունավորումների շրջանում։ Մի քիչ կարգապահություն մտցնել մեր սննդային ռեժիմի մեջ, այսինքն քաղցր, թթու, կծու եւ յուղոտ եւ ալկոհոլ միաժամանակ այդքան չօգտագործել, որտեղ դա հենց հիմնական պատճառն է։ Այսօր գնում ենք հանգստի all inclusive, բազմապիսի սնունդ, էկզոտիկ սնունդ, բնական է այնտեղից եւս ունենում ենք ընդհանրապես տարբեր, այո, խնդիրներ մարսողական տրակտում։ Պետք է զգուշ լինել, ուշադիր եւ համակցված։ Իզուր չեն ասում, որ գոյություն ունեն մթերքների համատեղելիություններ իրար հետ։ Օրինակ, մեր ամենասիրելի կարտոֆիլն ու միսը ամենավատ իրար հետ մարսվող սնունդն է։ Բայց մենք միշտ սիրում ենք նրանք իրար հետ։ Այո, եթե դուք սպիտակուց եք մարսում, բնականաբար ածխաջրերը դժվար են նույն պահին արտադրում ենթաստամոքսային եղձը համաչափ ферմենտներ կամ լեղու պիգմենտները, լեղու ферմենտները բնական է ճարպոտ սնունդի համար պիտի արտադրվեն եւ նրանք ունեն իրենց բիոռիթմերը, բիոժամերը, իսկ մենք տարբեր ժամերի տարբեր օրգանների ակտիվություն ունենք եւ նրանք պիտի աշխատեն։ Իսկ մենք գիշերվա 12-ին կարող ենք կերուխումներ, հարսանեկան խնջույքներ, հետո էլ ասենք թունավորվեցինք։ Բնականաբար ուշադիր ենք լինում սննդակարգին, եթե կան քրոնիկ մնացած երևույթներ սրտխառնոցների ձևով, անպայման հետազոտվել տոքսիկացիոն մակարդակը, եթե բուժումներ եք անցել եւ տեսել եք, որ չկա վերացում, անպայման նաեւ նայում ենք ողնաշարային օստեոխոնդրոզային վիճակը, քանի որ միգրենատիպ սպազմերի ժամանակ եւ պարանոցային սպազմերի ժամանակ միշտ լինում է նման խնդիրներ եւս սրտխառնոցը զուգակցի գլխապտույտներին։ Եվ ամեն դեպքում յուրաքանչյուրի օրգանիզմը խիստ անհատական է, անհրաժեշտ է հատուկ մոտեցումներ։ Անհատական մոտեցում, իզուր չի ասված։ Ձեր հեռուստատեսողներ, եթե վերանշված խնդիրները ձեզ ևս անհանգստացնում եւ փչացնում են ձեր կյանքի որակն, ապա կարող եք հավելել հարցադրումների խորհրդատվության եւ նաեւ հետազոտման համար այցելել Aeroflex Wellness կենտրոն, որը գտնվում է Մաշտոց 20 հասցեում, իսկ հեռախոսահամարն է 096 500 756։ Նշեմ նաեւ, որ Aeroflex-ը հասանելի է սոցիալական բոլոր հարթակներում։